Փորձում են բան անել, լավ չստացվեց էս հագուստը, հա։ Ցենց էլի։ Որ հենվեմ էլ շատ ցենց կլնեմ էլի, ցենց ձեր հենակը շատ վերևա։ Փույլիկա ինքը երևի ծանր է, էլ ինքը կախվում է։ Ինչ ես հասկանում գիտություն ասելիս։ Ինչ ասեմ։ Եվ վերջում ինչ կմաղթես։ Մամային։ Դե ինչ կարող է ծնողը մաղթել իր երեխային։ Չգիտեմ ինչ ասեմ դա։ Պետությունը շատ կարևոր դեր ունի մարդկանց հասարակության համար։ Օրինակ մենք հպարտենք նրանով, որ ունենք շատ փոքր, բայց ունենք ամեն դեպքում պետություն, Հայաստանի Հանրապետություն, փոքր ազգ ենք, բայց շատ մեծ անհատներից բաղկացած ազգ ենք, այսինքն պետություն ունենալը աշխարհում շատ կարևոր դիրք է գրավում։ Պարտենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Ընկերությունը շատ թանկ ու կարևոր բան է, ընկերը այն մարդն է, ով միշտ պետք է դժվար պահերին քո կողքը լինի ու նույնը փոխադարձ, ու ամենակարևորը դու վստահ ես իրան։ Այո, ընկերությունը շատ կարևոր եւ թանկ բան է մարդու համար, ըստ իս։ Կան ընկերության տարբեր տիպեր ինձ համար, համենայն դեպս, որովհետեւ նախ ընկերությունը սկսվում է բակից, երբ տարիներ շարունակ շփվում ես, ընկերանում ես, հետո նաև շատ լուրջ ընկերություն է դառնում իմ դեպքում բակային ընկերությունը, ընկերները։ Հետո դպրոցում սովորելիս ձեռք ես բերում դասընկերներ, հետո էլի համալսարանում դասընկերներ, որից հետո աշխատանք ես անցնում, նրանք գործընկերներն են քո դառնում, թատրոնում իմ խաղընկերները։ Եվ այդ բոլորը ինձ համար շատ կարևոր ուրույն տեղ ունեն իմ կյանքում ամենայն դեպս։ Շատ կարևոր բան է առանց ընկերության մարդը, շատ կիսատ է։ Դավաճանությունը կոտրում է մարդուն ու ցավացնում է շատ խորքից, իմ կարծիքով։ Ինձ համար դավաճանությունը շատ լայն հասկացողություն է, ու առաջինը, որ մենք ասում ենք դավաճանություն, գուցե մարդը մարդու նկատմամբ, հատկապես կին տղամարդ հարաբերություններում ենք հասկանում դավաճանությունը, բայց միայն դա չէ։ Դավաճանել, եթե մարդը ինքը դավաճանող տեսակ է, կարող է դավաճանել և ազգին, և աշխատանքին, և ընտանիքին, և սիրած մարդուն, շատ ցավոտ բան է, ու ինչքան քիչ լինեն այդպիսի մարդիկ, ինչքան երկար մտածեն դրա մասին այդ դավաճանական քայլին դիմելիս, երևի թե շատերը չգնան այդ քայլին։ Ինչ ես հասկանում գիտություն ասելիս։ Դե ինչ ասեմ։ Գիտությունը հասարակության շարժիչ ուժն է, կարծում եմ, որովհետև շատ կարևոր է և ժողովրդի առաջընթացի համար և կիրթ լինելու համար գիտության տարբեր ոլորտներ կան, որոնք միայն զարգանալու դեպքում մեր ցիվիլիզացիայի հետ մենք առաջ ենք գնում գիտության շնորհիվ։ Կարծում եմ ամենակարևոր բաներից մեկն է, որը չի կարելի տենց մատների արանքով տեսնել, նայել։ Ուսուցիչը այն մարդն է, ով առաջին քայլերն է քեզ սովորացնում ու գիտելիք է տալիս։ Ես շատ եմ սիրում իմ բոլոր ուսուցիչներին։ Ուսուցիչ ասելիս էլ, կարծում եմ, մենք միանգամից գնում ենք դպրոց, հայտնվում ենք այդ դպրոցական տարիների այդ տարիքում, բայց ուսուցիչ կարող է նաև կյանքի ուսուցիչ լինել, ընկերը նաև կարող է լինել ինչ-որ առումով ուսուցիչ, ումից ինչ-որ բան ունես սովորելու, ինձ համար ինչ-որ առումով ուսուցիչներ են։ Ունեմ ես շրջապատում այդպիսի մարդիկ ու կապ չունի, փոքր տարիքի, թե մեծ տարիքի, ու շատ լավ է, որ մարդ միշտ սովորելու ցանկություն ունի,
կգտնի ինքը միշտ ուսուցիչներ։ Երջանկություն ասելով, ես շատ բան եմ հասկանում, թե դու ինչ ես ուզում դառնաս, ինչ աշխատանք կունենաս, ընկերներն են նաև քեզ երջանկացնում և ընտանիքը։ Երջանկությունն էլ լայն հասկացողություն է։ Երջանիկ, կարծում եմ, մարդիկ լինում են հիմնականում ինչ-որ լիարժեք երջանկություն զգում են պահի տակ, բայց ամեն դեպքում, եթե ունես սիրելի ընտանիք, եթե ունես լավ աշխատանք, գոնե որը հոգու հարազատ է, ինչ-որ առումով համեմատական կարգով տեսնում ես, ասենք, եթե մյուսները բավարարված չեն այդ հարցերում, քեզ համարում ես երջանիկ, երևի դա երջանկություն է։ Մամային, ուզում եմ միշտ լինի առողջ, երջանիկ, միշտ իմ կողքը լինի, որտով ես իրան շատ եմ սիրում։ Ես ինչ կմաղթեմ, դե ինչ կարող է ծնողը մաղթել իր երեխային։ Կարևորը, որ ունենա երազանք, նպատակ, բարի նպատակ, որը ծառայեցին նաև մարդկանց, ու չեմ կարող ասել ամեն գնով հասնի իր նպատակներին, էլի բարի քայլեր անելով, չվնասելով ոչ մեկին, կարողանա հասնի իր երազանքին, իր նպատակին։ Հուսով եմ ես կտեսնեմ դա։